Ամբողջ առավոտվանից ուսանողները բողոքակցային խաղ ակցիան իրականացնում համալսարանների դիմաց, ամբողջ օրվա ընթացքում իրենց հետ են եղել եւ ըստեյության անկարգություններ չի եղել։ Մեր համար գրեթե անհասկանալի էր, թե ինչու ոստիկանությունը բերման ենթարկեց հա երիտասարդներին, թվով չգիտենք քանիսին, որտեղ շատ անհասկանալի էր իրավիճակը։ Կխնդրեմ ներկայացնեք իրավիճակը, ներսից դուրս եկեք։ Այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ երկու մերկով երիտասարդ գործընկերներից, որ բերման են ենթարկվել, իսկապես հիմքերը անհասկանալի են, կարծես ձևակերպում են, որ օրինական պահանջ չի կատարվել, մինչդեռ կարծես թե ես հենց ինքսել հետևելով ձեր հենց եթերին, շատ կարևորում եմ ի դեպ նաև ձեր աշխատանքը, այնտեղ ոչ մի օրինական պահանջ չէր հնչել, որ միապել դա կատարվեր կամ չկատարվեր, հետևաբար իսկապես ոչ իրավաչափ է ոստիկանության գործողությունը, երիտասարդների ակտիվությունը չափազանց կարևոր է, բայց նաև ինչն եմ ուզում հատուկ ֆիքսել, որ գործընկերներիս հետ, պարոն Սարգսյանն էլ է ինձ հետ, մենք շատ արագ արձագանքելու ենք բոլոր նման իրավիճակներին, մենք չենք թողնելու որևէ մի անձ, որը իր բողոքն է արտահայտում հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն մեզանից յուրաքանչյուրի արժանապատվության իրական ապագայի, որ լինի ինչ-որ կերպ միայնակ, լինի ոստիկանության բաժին կամ ցանկացած տեղ, ու ի դեպ լինի կենտրոնի բաժինը, Արաբկիրի թե ցանկացած բաժին, մենք էլ շատ արագ արձագանքելու ենք, եւ կարելի ասել իրավաչափ գործողությունները նման ոչ իրավաչափ ձևով կասեցնելը անիմաստ գործողություն է։ Իրականում ես չգիտեմ ոստիկանները դրանով ում են ինչ ծառայություն մատուցում։ Այսինքն դրանից հավելյալ արժեք չկա վստահաբար։ Պարոն Սարգսյան, հանդիպեցիք հա բերման ենթարկվածներին։ Այո, բերման ենթարկվածներին հանդիպեցինք, պատրաստական ոգիները տեղը, եւ որ նոր հարց տվեցիք, բնականաբար ասեմ, որ իրավաչափեր եւ անիրավաչափեր ասեմ, որ մենք պատրաստ ենք դրան, հասկանում ենք, որ դրան էլ չենք նայելու, մենք պայքարը շարունակվելու է, մենք մեր երիտասարդության կողքին ենք, այն մարդը, որ պատրաստ է այսօր պայքարել հայրենիքի, մեր Արցախի համար, մենք 24 ժամ իր կողքին ենք ու իրար հետ պայքարում ենք։ Այ ձեր կոչը որը կլինի երիտասարդներին, որովհետև 18 թվականի դեպքերը բոլորս ենք հիշում, որ հիմնականում երիտասարդներն են փողոց դուրս գալիս։ Երիտասարդներն են փողոց։ Ոչ երիտասարդներին, որ համախմբեն, մենք Բրուս լինեն, դա իշխանության պայքար չի, դա մեր հայրենիքի պայքարն է, մենք այսօր համախմբվելով եւ հենց երիտասարդների ուժով պետք է հասնենք մեր նպատակին։ Եվ իրենց գործողությունները ամենակարևորն են։ Իսկապես, որովհետև իրականում ապագան կերտում են երիտասարդները, իրականում հայրենիքի պաշտպանության առաջին մարտիկները երիտասարդներն են, մենք նույն 44 օրյա պատերազմի ընթացքում տեսանք, թե մենք ինչպիսի սերունդ ունենք, ինչպիսի հզոր, ուժեղ, իրականում հպարտ սերունդ ունենք, որոնք ամեն ինչ էլ պատրաստ են, նույնիսկ ամենաթանկը իրենց կյանքը հանուն հայրենիքի զոհաբերել, եւ նաեւ հենց այդ սխրանքները մարտիրոցված կյանքերի համար մենք չենք կարող որևէ կերպ մնալ կզած վիճակում, չի լինելու դա, ուղղակի չի լինելու, անանարա։ Իշխանության ներկայացուցիչները փորձում են անընդհատ նմանատիպ ակցիաների դեմ առնելով սոցիալական ցանցերում ասում են, որ ընդդիմությունը պատերազմ է հրահարում։ Գիտեք, ես ուղղակի դա չգիտեմ ոնց տրամաբանություն գտնեմ, այսինքն մի իշխանություն, որը բերեց Հայաստանի նորագույն պատմության ամենաաղետալի պատերազմը, բերեց պերմանենտ պատերազմ, որտեղ մենք ամենօրյա ռեժիմում հաստատի պատերազմական վիճակում ենք, որ հենց այս իշխանություններն են բերել։ Իրենք են, որ կառավարության նիստերից առաջ խոսում են, որ 5 պակաս է պատերազմից։ Այս ռետորաբանությունը, այս իրականությունը, այս իրավիճակը բերած իշխանությունը խոսում է, որ ընդդիմությունն է պատերազմ բերողը։ Իրականում իրենք հերթական անգամ ապացուցում են մեկ բան. Իրենք խափել են, խափում են ու դեռ խափելու են։ Դրանում իրենք կներեք չեմպիոն են։ Այստեղ երկրորդ կարծիք չկա։ Անհաղթահարելի են, իրականում շատ էֆեկտիվ են այդ հարցում։ Խափելու։ Երկրորդ կարծիք չկա այդտեղ։